Իսկ ես կխոսեմ ամանու բրենդի ստեղծման մասին։ Ամանուն պետք է ստեղծել յուրահատուկ միջավայր, որտեղ ճարտարապետությունն ու բնությունը, ժամանակակից լուծումներն ու մարդու հարմարավետությունը ներդաշնակորեն միաձուլված էին։ Եվ հենց այդ սիմբիոզն էլ հանդիսացավ Ամանու բրենդի հիմքը։ Կուզեմ խոսել Ամանուի գույներից, որոնք զուսպ և նրբաճաշակ են և կարողանում են ընդգծել այդ լուռ շքեղությունը, որը հատուկ է Ամանուին։ Մեր ամենամեծ մարտահրավերը ճիշտ հավասարակշռություն գտնելն էր, որտեղ մի քիչ ավելը կարող էր թվալ շատ ճոխ, իսկ ավելի քիչը միգուցե շատ համեստ։ Մենք երբեք չենք մտել մրցակցային դաշտ, չենք համեմատվել այլ բրենդների հետ։ Մեր միակ նպատակը ուղղակի ճիշտ փոխանցել Ամանուի միջավայրի իրական արժեքը։ Այսօր մեր բնակիչները ասում են. «Մենք ապրում ենք Ամանուում»։ Հենց դա է իրական բրենդի ուժը, երբ անվանումը խոսում է վստահության և լուռ շքեղության մասին։